Կառավարությունը օգոստոսի 1-ից մինչև տարեվերջ 50% չափով կերաշխավորի խաղող մթերողների վերցրած նոր վարկերը։ Էկոնոմիկայի նախարարը հայտնել է, որ գյուղացիներից, ֆերմերներից շատերը չեն կարողանում նոր վարկերներ գրավել, քանի որ ունեն վարկային ծանրաբեռնվածություն։ Ստենք պատկերացնենք, տնտեսվարողը ուզում է 2 միլիարդ դրամ վարկ ներգրավել, որը որպեսզի ինքը իրականացնի պտուղ բանջարեղենի կամ խաղողի մթերում, բայց ինքը ունի 1 միլիարդ դրամի գրավ։ Մյուս 1 միլիարդ դրամի գրավը պետությունը տալիս է երաշխիք, որպեսզի ինքը վերցնի։ Ընթացիկ տարվա խաղողի մթերումների գործընթացի ապահովման նպատակով կանխատեսվող բյուջետային երաշխիքի չափը գնահատվում է մինչև 6 միլիարդ դրամ։ Հիմք են ընդունվել խաղողի մթերումների համար կնքված պայմանագրերի արժեքները։ Այս սուբսիդավորումը մթերող կազմակերպություններին կատարվում է այն դեպքում եւ այն չափով, երբ նրանք գյուղացիական տնտեսությունից այս վարկային միջոցներով ձեռք են բերել տվյալ տարվա գյուղատնտեսական արտադրանք առավելապես խաղողը։ Խոշոր եւ ջերավոր կենդանիների սպանդանոցային մորթ անող եւ ավելացված արժեքի հարկով վճարող տնտեսվարողները կօգտվեն պետության 75% աջակցությունից։ Էկոնոմիկայի նախարարի դիտարկմամբ այս բնագավառում շրջանառության հարկ եւ ԱՀ վճարողները գործում են անհավասար մրցակցային պայմաններում, իսկ ոչ պատշաճ վարչարարության հետևանքով շրջանառության հարկ վճարողները ԱՀ-ից խուսափելու համար չեն փաստաթղթավորում իրենց իրական շրջանառությունը։ Նախագծով առաջարկում ենք մինչև 2027 թվականի դեկտեմբերի 30-ը ԱՀ վճարվող համարող խոշոր եղջերավոր կենդանիների սպանդանոցային մորթ իրականացնող տնտեսվարողներին նախագծով սահմանված ընթացակարգի համաձայն տրամադրել հաշվետու ժամանակաշրջանում սպանդանոցային գործունեության արդյունքում խոշոր եղջերավոր կենդանիների սպանդից ստացված մսակեքի իրացման ԱՀ-ով հարկման օբյեկտ համարվող գործակների համար հարկման բազայի նկատմամբ հաշվարկված ԱՀ-ի գումարների եւ խոշոր եղջերավոր կենդանիների ձեռքբերման ԱՀ-ի հաշվանցվող պակասեցվող գումարների դրական տարբերության 75% չափով պայմանական ենթադրենք, որ 1 կիլոգրամ մսի արժեքը եղել է 2000 դրամ, նրա նկատմամբ հաշվարկվել է 400 դրամ ավելացված արժեքի հարկ, եւ այս որոշմամբ կառավարությունն ասում է, որ այդ սպանդանոցային տնտեսությունների վճարած յուրաքանչյուր 400 դրամ ավելացված արժեքի հարկից 300 դրամը պետական բյուջեից կվերադարձվի այդ սպանդանոցային տնտեսությունին։ Այս կերպ ըստ փոխվարչապետի կհավասարեցվի շրջանառության հարկ եւ ավելացված արժեքի հարկ վճարողների միջև հարկման բերի տարբերությունը։